Պարոն Հակոբյան, ինչպես ստացվեց, որ կամ ինչից ելնելով որոշեցիք, որ ընդդիմադիր այդ երեք թեկնածուներին չեք քվեարկել։ Ինչ որոշում։ Հարգելի գործընկերներ, մեր որոշումը կայացրել ենք խմբակցության նիստի ընթացքում։ Նախորդ օրն էլ դուք մեր նիստի ընթացքում ձայներ էիք լսել բարձր եւ կապել էիք դա Վահագն Ալեքսանյանի ազգային ժողովի նիստը վարելու հետ։ Ուզում եմ ձեզ այդ դրվագով ցույց տալ, թե ինչքան բուռն են անցնում մեր քննարկումները եւ այդ քննարկման ընթացքում որևէ կերպ մենք այլ հարցի չենք անդրադարձել, քան ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահների, ընդդիմադիր նախագահների թեկնածությունների որոշմանը, այսինքն քվեարկելու ենք նրանց օգտին, թե ոչ, այսինքն այդ բուռն քննարկումը կապված էր այդ հարցի հետ ու խմբակցությունը միակարծիք չի եղել, բայց վերջում բաց քվեարկության արդյունքներով որոշում է կայացվել անհատապես առանձին յուրաքանչյուր թեկնածուի մասով, թե որ թեկնածուին ենք կողմ քվեարկելու, այսինքն բավարար քվեներ ապահովելու, որ ինքը ընտրվի, որ թեկնածուին ոչ։ Այսինքն դա կախված է եղել երեք թեկնածուների դեպքում, Ուժեղ Հայաստան երեք ներկայացուցիչների դեպքում ավելի շատ մարդիկ մեր թիմից խմբակցությունից քվեարկել են դեմ, քան կողմ, եւ հետեւաբար եւ անհատական է եղել, այսինքն խմբային չի եղել որոշում, անհատական յուրաքանչյուր թեկնածուի մասով դրվել է քվեարկության եւ քվեարկության արդյունքներում որոշում է կայացվել ի վերջո, որ այդ երեք թեկնածուներին չենք քվեարկում, իսկ Հայաստան խմբակցության ներկայացրած թեկնածու Լիլիթ Գալստյանին բավարար ձայներ ենք ապահովելու, որպեսզի նա ընտրվի հանձնաժողովի նախագահ։ Իրենք իրենց ելույթներով չեն կարողացել ձեզ համոզել կամ բավարար չեք գնահատել։ Ինչպես նշեցի, յուրաքանչյուր պատգամավոր ինքը իր տեսակետն է արտահայտել իր քվեարկությամբ, այսինքն ընդհանուր մեկ որոշում չի եղել, թե այ այս պատճառով չենք որոշում, յուրաքանչյուրը իր հիմնավորումներն է բերել, բայց հիմնականում հիմնավորումները կապված են եղել, օրինակ պարոն Ֆարմանյանի դեպքում իր պատասխանները մեզ վստահություն չեն ներշնչել, օրինակ այդ FH ընկերության հետ կապված, որ ինքը իբր կապ չուներ, բայց FLH-ի հետ կապ ուներ, կամ ցածր աշխատավարձ, գրանցված աշխատավարձի եւ 40 միլիոն դրամ փոխառության հետ կապված հարցերը չեն փարատել մեր կասկածները, բացի այդ նրա ունեցած ընկերությունը, որը զբաղվել է բրոքերական ընկերությամբ այն ժամանակ, երբ ինքը եղել է ՊԵԿ աշխատակից, բացի այդ նաև պարոն Ֆարմանյանը արտահայտվեց, որ ինքը դեմ է ապօրինի գույքի բռնագանձման օրենքին եւ դա համարում է ական պետության հիմքերի տակ, չնայած հետո փոխեց իր խոսքը եւ ասաց, որ խմբակցության դիրքորոշումը չի դա, այսինքն բազմաթիվ դրվագներով պարոն Ֆարմանյանը իրենց ելույթները եւ մտքերը, որ ելույթները եւ այն հարցադրումները, որոնք հնչել են եւ դրանց տրված մեզ պատասխանները մեզ չեն գոհացրել։ Օրինակ պարոն Ղազինյանի դեպքում հաշվի է առնվել մեր խմբակցության անդամների կողմից այն, որ պարոն Ղազինյանը անցնում է ընտրակաշառքի գործով, չնայած հարգելով անմեղության կանխավարկածը, բայց այդպիսի կասկածներ դեռ փարատված չեն դատարանի որոշումով, հետեւաբար մենք ռիսկային ենք համարում այդ ընտրությունը, եւ պետք է ասեմ, որ այդ մոտեցումը ունենք նաև մեր թիմակիցների դեպքում, այնպես չի, որ միայն ընդդիմադիր թեկնածուի դեպքում ենք դա հաշվի առնում։ Բացի այդ, պարոն Ֆարմանյանը, ես կարծում եմ, տիկին Մարիա Կարապետյան իր ելույթով, թե հարցերից մեկում հիմնավորեց, թե ինչու պարոն Ղազինյանը խնդրահարույց թեկնածու է, օրինակ այն մասով, որ չնայած Ուժեղ Հայաստանում կային թեկնածուներ, որոնք կարող էին լինել այդ հանձնաժողովի նախագահի թեկնածու, աշխատել էին թիմերում, բայց պարոն Ղազինյանը այդ մենակ էներգետիկ ոլորտում էր ու փոխկապակցվածություններ կան, Տաշիր ընկերությունը բազմաթիվ էներգետիկ համակարգում աշխատող ընկերություններ ունի եւ մենք այդտեղ շահերի բախում ենք նաև տեսնում եւ այսպիսի բազմաթիվ հարցեր։ Նաև եւ երրորդ թեկնածուի մասով, ով էր երրորդ թեկնածուն։ Արեգա Հովսեփյանը, կարծում եմ Արեգա Հովսեփյանի դեպքը ամենաբացահայտներից էր, որ տիկին Հովսեփյանը չի փարատել մեր կասկածները, որ չի գնում այդ հանձնաժողովը աշխատեցնելու, Հայաստանի եվրաինտեգրումը ավելի արագացնելու կամ նպաստելու եվրաինտեգրմանը Հայաստանի։ Բացի դրանից նաև քաղաքասարակության բազմաթիվ ներկայացուցիչներ արտահայտվել են եւ կարծում եմ դուք էլ եք ծանոթ այդ կարծիքներին եւ մենք նաև դա ենք հաշվի առել, այնպես որ եւ սա ապացույցն է նրան նաև տիկին Գալստյանի ընտրությունը եւ պարոն նաև փոխնախագահ Արամ Վարդևանյանի ընտրությունը, որ մեր դիրքորոշումները կապված չեն ոչ խմբակցության հետ, ոչ էլ ընդդիմադիրներին ընդհանրապես բոյկոտելու հետ, այսինքն անհատական որոշումներ են կայացվել։ Ձեր քվեարկության քվեարկության արդյունքները կարծես թե այլ բանի մասին են խոսում, չնայած որ դուք նշում եք անհատապես բոլորը իրենց կարծիքն են հայտնել, անհատապես օրինակ 62-ն էլ դեմ էին Արեգա Հովսեփյանին, 62-ն էլ դեմ էին Դավիթ Ղազինյանին եւ Հայկ Ֆարմանյանին, որտեվ բոլորը նման ձև են քվեարկել։ Խմբակցությունում որոշումները այդպես չեն կայացնում։ Մենք ազատ քվեարկության չենք թողել։ Մենք խմբակցության որոշում ենք կայացրել քվեարկությամբ, որ մենք կողմ ենք արտահայտվում, թե դեմ։ Նույնիսկ եթե մի հոգի դեմ ա լինում, դա չի նշանակում, որ այդ մի հոգին պետք է քվեարկի։ Այսինքն խմբակցությունը որոշում է կայացնում ընդհանուր, որ այս թեկնածուին մենք տալիս ենք բավարար քվեներ եւ այդ տեխնիկական հարց է, թե այդ 13 կամ 14 հոգին ովքեր են կողմ քվեարկելու, որ ապահովենք։ Նույնիսկ կարող է այնպիսի մարդ քվեարկի, որ ինքը դեմ ա եղել, բայց մենք ասում ենք, որ դու կողմ կքվեարկես, այսինքն տեխնիկական հարց է։ Օրինակ ձեր դեպքում 62 հոգի է մասնակցել ձեր խմբակցությունից։ Այո, երկու բացակա ենք ունեցել։ Եվ դուք նաև ձեր պատճառաբանությունների մեջ նաև նշեցիք այն քրեական գործը, որով մեղադրյալ է Դավիթ Ղազինյանը։ Արդյոք դուք տեղեկություններ ունեք, որ ապագայում գլխավոր դատախազը հնարավոր է գա թե մեղադրանք առաջադրելու, թե խափանման միջոցի այդ թույլտվությունը ստանալու եւ այդ հեռանկարն էլ, հա, աչքի առաջ ունենալով եք քվեարկել։ Անկեղծ ասած, չգիտեմ հենց քվեարկողները մեր խմբակցությունում այդպես այդ հեռանկարը հաշվի առել են թե չէ, բայց որ պարոն Ղազինյանի այդ քրեական գործը հաշվի առնվել է, դա այդպես է, բայց տեղեկություններ թե դատախազը կգա, թե չի գա, երբ կգա կամ ինչ հարցով կգա, տեղեկություններ չունենք։ Պարոն Հակոբյան, դուք նշում եք, որ Տաշիր ընկերությունների հետ կապեր են ունեցել այս մարդիկ, օրինակ Ղազինյանը, օրինակ Հայկ Ֆարմանյանը, դե ֆինանսական բլոկում աշխատել են, բայց հիմա օրինակ Լիաննա Մանուկյանն էլ կարծես այնտեղ աշխատանք է իրականացել։ Հիմա ֆրակցիան տրամադրված է այդ առումով, որ պետք է Տաշիր Ես մի քանի ոչ, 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 ոչ։ Տենց որ լիներ, պարոն Վարդևանյանն էլ կապեր ուներ, դա չի հաշվի առնում։ Դա կարծիքներից մեկն ա եղել, որ կարող է շահերի բախումներ լինեն առաջիկայում, որովհետև այդ հանձնաժողովն է գլխավորելու եւ այդ ընկերությունները կան, հիմա կարող է շահերը ներկայացնի, նաև որովհետև ինքը մասնագետն ա եղել այդ բանում, բայց դա, ինչպես նշեցի, միակ պատճառը չէ եւ մի պատճառով մենք որոշում չենք կայացնում։ Այսինքն բազմաթիվ ինձ թվում է հետ կարող եք տալ։ Ասեք։ Դուք քանի որ իշխանությունը տրամադրված էր, որ այո, ընդդիմություն չէր։ Հարցս ավարտեմ, շնորհակալություն։ Իշխանությունը այդ բաների հետ կապված տրամադրված էր, որ դա ընդդիմության հասանելիքն է եւ ըստ էության պարոն Վարդևանյանին ընտրելու այդ գործընթացի ժամանակ նշում էին, որ ում էլ առաջադրեն, այսինքն կընտրենք, որովհետեւ դա իրենց տեղն է։ Հիմա ինչու հանկարծ հանձնաժողովների հետ կապված այդ մոտեցումը չցուցաբերվեց։ Պարոն Կիրակոսյան, իշխանությունը տրամադրված չէր, դա օրենքով է նախատեսված, որ այդ քվոտան պատկանում է ընդդիմությանը։ Պարոն Վարդևանյանի դեպքում էլ մենք չենք ասել, որ ում առաջադրեն, մենք քվեարկելու ենք։ Եղել է նորից խմբակցության նիստ, խմբակցության նիստի ընթացքում որոշում է կայացվել պարոն Վարդևանյանի մասով, ինչպես այս դեպքերով։ Պարոն Վարդևանյանի դեպքում, ինչպես Լիլիթ Գալստյանի դեպքում, խմբակցությունը որոշում է կայացրել կողմ քվեարկել։ Երրորդ դեպքերում գաղտնի, հայ ոնց էիք ասում, շրջաբերական ունեցող քաղաքական ուժի ներկայացուցչին ինչու կողմ քվեարկել եւ ԱԳՆ-ում աշխատած Արեգա Հովսեփյանին, հա, դիվանագիտական փորձ ունեցող, չգիտեմ ինչքանով է այդ փորձը, բայց իրեն դեմ քվեարկել։ Միևնույնն է, պարոն Կիրակոսյան, 004 շրջաբերականը տարածած խմբակցությունը արդեն ազգային ժողովում է եւ օրենքը իրենց վերապահում է այդ մեկ հանձնաժողովում տեղը եւ մենք չենք պատրաստվում տորպեդահարել գործընթացը եւ հավերժ մնալ այս ցիկլում ու առաջ չշարժվել, ավելի բովանդակային քննարկումների չանցնել։ Սա ընտրություն է, այսինքն սահմանադրությունը մեզ ընտրության հնարավորություն է տալիս, այսինքն մենք պարտավորված չենք ում բերեն, մենք քվեարկենք։ Մենք կարող ենք ընտրություն կատարել, բայց մի րոպե, մենք պարտավոր չենք ում բերեն քվեարկենք, բայց մենք միաժամանակ նաև չենք տորպեդարել գործընթացը եւ մեզ ավելի նպատակահամար մեր կասկածները փարատող թեկնածուներին պատրաստ ենք կողմ քվեարկել եւ ապահովել, որպեսզի ազգային ժողովը բնականոն հունով աշխատի։ Պարոն Հակոբյան, Սիսակ Գաբրելյանի դեպքում 62 չէր, 61 էր։ Եթե ձեր խմբակցությունից 62 էր կարծես։ 61 էր։ Կողմ դեմ 2 է եղել, օրինակ այդ համար։ Արդյոք հա, ձեր խմբակցությունից մարդ կա, որ օրինակ դեմ է քվեարկել։ Դեմ եթե լիներ, դեմ կար մեջը։ Դեմ 2 հոգի են եղել, Սիսակ Գաբրելյանին կողմ է քվեարկել 61-ը։ Չգիտեմ, միգուցե բաց է մնացել, օրինակ այնտեղ կա չքվեարկած նաև։ չեմ կարող ասել։ Քվեարկությունը ձեզ համար ինչպես կգնահատեք, որտեղ ի տարբերություն ձեզ, որ դուք կայուն ձևով որոշել էիք բոլորին դեմ քվեարկել, իրենք տարբեր մոտեցում են ցուցաբերել։ Օրինակ Բաբկեն Թունյանին դեմ 0 ձայն է եղել։ Բայց այնտեղ մասնակիցների թիվեր կա, որտեղ մի ես չհասկացա ինչպես էին արել, բայց մի մասը ընդհանրապես չէին քվեարկել, թողել էին։ Գաբրելյանին դեմ է եղել 10 հոգի, Արուսյակ Ջուղագյանին եւ մյուսներին 29 հոգի, Սարգիս Խանդանյանին 28 հոգի է դեմ եղել, Սիսակ Գաբրելյանին ընդհանրապես 2 հոգի է։ Կարծում եմ այնտեղ հարցեր կառաջանային, եթե կողմ քվեներ ավել լինեին, բայց այնտեղ թե դեմ են եղել, թե ձեռնպահ, թե անվավեր են արել, թե չեն գցել քվեատուփ, էական տարբերություն կարծում եմ չկա եւ ավելի մանրամասն իրենք կարող են իրենց տակտիկան բացատրել։ Ձեր համար։ Չէ, տարբերություն չկա մեր համար։ Ձեր խմբակցությունից 62 են, չէ՞, մասնակցել։ Այո, այո։ Իսկ օրինակ դուք դա քննարկման առարկա դարձնելու եք Սիսակ Գաբրելյանի օրինակ։ Ոչ, ոչ, չեմ կարծում։ 61 Չեմ կարծում, չէ, ոչ։ Ոչ։ Շնորհակալ։ Տուր հարցդ, Նարեկ։